Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես, Phantom Boom-ը, ու այսօր մենք սենց արեմ, ժողովուրդ, տեսեք, սենց վերնագրից արդեն հասկացած կլինեք, անցնելու ենք Նուբի, Պրոյի ու Աստծո ճանապարհներով ու տեսնելու ենք ով ավելի բարձ սարքել։ Ու ստեղ վերցրել եմ երեք հատ տոտեմ, որ մարդես չմեռնենք, էսա տեսնենք, սենց երկար գնում ա, ժողովուրդ։ Ու առաջինը Նուբինն ա, ժողովուրդ, էսա տեսնում եք, սենց կակտուսներով, բան։ Եկեք փորձենք անցնել ու հայտնել են ինձ, որ վերջում կարող եք նկատել երեք հատ սունդուկ, այդ սունդուկներում իրանք պատրաստել են նվեր, եթե մենք անցնենք։ Ու ժողովուրդ, մինչև անցնելը այս ճանապարհներով ուզում եմ ասեմ, որ մեր ալիքի մի տարեկանին մնացել է շատ քիչ հաշված օրեր ու խնդրում եմ, քանի որ էսա մեր ալիքի մի տարեկանն ա, ակտիվ լայքեք վիդեոները, բաժանորդագրվեք, տարածեք վիդեոները, որ մինչև ալիքի մի տարեկանը գոնե հասնենք, ժողովուրդ, 400 բաժանորդ։ Տեսեք, շատ քիչ եմ ասում, ընդամենը 30 բաժանորդ ա մնում, ակտիվ լայքեք, բաժանորդագրվեք, մենք էլ անցնենք վիդեոյին։ Նաև ձեզ այլ կոնտենտեր են սպասում, դրա համար ակտիվ եղեք։ Ու սկսենք, ինչպես սենց տեսաք, սենց անցանք, էս մի կողմում կրակ ա, իսկ էս մյուս կողմում ջուր, պարզ ա, որ ջրով ենք անցնելու, ոչ թե կրակի վրայով։ Սենց գնում ենք ու հիմա արդեն պետք ա սենց գնանք ու կակտուսը արդեն սկսեց խփելը։ Ու հեսա սենց անցնում ենք։ Ու հիմա սենց կրակներ ա, հիմա պետք ա սենց թռչենք։ Ու վերջ, ժողովուրդ։ Ինչքան հեշտ կարողացանք անցնել։ Ու էսա, էս էլ Նուբի նվերն ա։ Ու ժողովուրդ, ուրիշ բան չէիր կարող մտածել, ընդամենը իր սիրելի առարկաներից մեկն ա տվել։ Ու ոչինչ, դրա համար ենք շնորհակալ Նուբին, որ մեր համար սենց ճանապարհ է սարքել։ Ու եկեք նորից հետ գնանք սենց ճանապարհներով, արդեն կարողացա յուրացնել ճանապարհները։ Սենց գնում ենք։ Ու վերջ, մենք կարողացանք գնալ ու հետ գալ։ Հաջորդը, ժողովուրդ, Պրոյինն ա, հեսա տեսեք ինչ հարուստ ա Պրոն, սենց ալմազի բլոկներով, բանով։ Ու հիմա պետք ա ուշադիր սենց գնանք, որ էս մագմայի բլոկներին չկանգնենք։ Ու էս աստեղ հեշտ անցանք։ Ու ժողովուրդ, էս ձյուն ա։ Ու եկեք մի հատ բան փորձենք։ Պրոն էսքան հեշտ մեզ նվեր չի տա, եկեք մեր չնայած ինչի ենք տոտեմը դեն նետում, էս կուստիկներից կարանք գցենք։ Ու ժողովուրդ, տեսաք, ես տենց էլ մտածում էի, որ եթե մենք ընկանք ստեղ, վերջ։ Դրա համար shift սխմում ենք ու հանգիստ ու նորմալ անցնում ենք, որ չընկնենք ստեղ ու վատ լինի։ Մենք կմնանք ստեղ ու տոտեմներն էլ մեզ չեն օգնի։ Ու այս սենց անցնում ենք։ Ու համարյա անցանք։ Ու վերջ ժողովուրդ, Պրոյնը նույնպես անցած է, ու տեսնենք Պրոն մեզ համար ինչա պատրաստել։ Ու ժողովուրդ, էս ինչքան շատ ալմազի բլոկ կա։ Всё, մենք այսօրվանից արդեն հարուստ ենք ու պատահաբար ես էլ դրեց ստեղ։ Բայց ոչինչ, մենք այնքան հարուստ ենք, որ կարանք արդեն սենց որպես մեզ բլոկ շարվելով գնանք ու նույնությամբ եկեք հետ գնանք մեր պրոյի սարքած ճանապարհով, նրան նույնպես շնորհակալություն հայտնենք։ Ու ասա սենց գնանք։ Ու վերջ, ստեղ արդեն հեշտ կարող ենք անցնել, որովհետև սովորական մագմա է։ Ու վերջ։ Մնաց Աստծոնը։ Տեսեք այս թանկանոց սպիտակ բլոկներով ու իմ ամենասիրելի կենդանիներն են Minecraft-ում։ Հեսա մեկին էլ սպանեցինք։ Էս ձուկը շատ վատ ատրավլենիա է տալիս ու մենք կարանք մեռնենք, դրա համար վերցնում ենք տոտեմը ու փորձում ենք ցատկ կատարել։ Ու ժողովուրդ, ընկա ջրի մեջ ու չէ։ Ես արդեն սկսեցի էս ատրավլենիայից ստանալ, հուսով եմ չեմ մեռնի։ Ու չէ, չմեռա, այս ձկներն էլ եկել են, ինձ են նայում։ Ու ստեղ լիքը այս բաներից կա, անուն մոռացել եմ, կներեք։ Ու պետք է ուշադիր անցնենք, սա տեսանելիություն չկա։ Ու վերջ, էս ինչ էր, որ չեն էլ աշխատում, ժողովուրդ։ Աստվածը լավ ջանացել է, բայց էս ինչ չի ասնում։ Ու ժողովուրդ, լավ էր մտածել, բայց ափսոս չաշխատեց ու ավելի լավ մեզ, մենք հեշտ անցանք ու մնաց Աստծո նվերը, եկեք տեսնենք ինչ ա տվել, բայց մինչև էդ եկեք էս բաները շպրտենք ու բացենք ու ժողովուրդ, ուղղակի Աստվածը մեզ ինչքան տոտեմ ա նվիրել, այսքանը նույնիսկ իմ ինվենտարում չի տեղավորվի, էլիտրա, որը մենք կարող ենք թռչել, հեսա տեսեք ժողովուրդ, սենց կարող ենք թռչել, ափսոս, ֆեյերվերք չունենք ու խնձոր ոսկի, որը մենք ուտում ենք ու մեր կյանքերը շատանում ա։ Ու ժողովուրդ, այսքանով վերջացնում ենք մեր վիդեոն։ Եկեք շնորհակալություն հայտնենք Նուբին, Պրոյին ու Աստծուն, որ մեզ համար սարքել են նմանատիպ հետաքրքիր ճանապարհներ, մոստեր։ Այսօրվա համար այսքանը, չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, լայքել վիդեոն, բոլորին հաջողություն։